առաջին անգամ եք ներկայանում նիստին նոր ավականու ձևավորումից հետո ընտրական փուլում արդեն ձեր պայմանները թելադրեցիք ընդդիմադիր խմբակցություններին, որոնք առաջարկել էին համագործակցություն, ինչու որևէ այսպես կոնսենսուսի չեկաք նրանց հետ, ինչու դուք ձեր այսպես ասած անձնական շահը առաջ տարակ։ Հասնելով պատճառ, ասեք թե ինչու չէի գալիս նիստերին։ Շատ լավ, շնորհակալություն։ Նախ սկսենք հետընտրական պրոցեսից։ Հետընտրական պրոցեսը շատ պարզ է, ոչ մի անձնական շահ չունեմ ես այստեղ, շահը միայն երևանցիների շահն է։ Մեր խմբակցությունը առաջարկել է մնացած բոլոր խմբակցությունը այն, ինչ մեզ պատվիրակել են երևանցիները, եւ ցավոք սրտի իրեն ընդդիմություն ձևացնող մի ֆրակցիա, որը ամբողջ երկար ժամանակահատված ասում էր, որ մենք ընդդիմություն ենք, այս իշխանությունը պետք է գնա, այս ամեն ինչը պետք է փոխվի, շատ արագ, շատ եւ կոնկրետ, չգիտեմ ինչ պայմաններով, դա իրենցից պետք է իմանալ, բայց շատ կոնկրետ համագործակցեց իշխանության հետ, իրենց տվեց իրենց քվեները, այսինքն քվորում ապահովելով, եւ ԿՊ-ի տեխնացուին դարձրեցին քաղաքապետ։ Այդ թե ինչ շահ ունեն իրենք, դա իրոք պետք է անձնական շահ մաքուր ընտեղ է։ Ես իրոք չգիտեմ ինչ շահ է։ Տարբեր բաներ կարող է լինել, նաև շատ տարօրինակ է, գիտեք, երբ որ իրենք երկու հոգի ունեն իրենց 7 խմբակցության անդամներից, որը մեկը այս պահին անազատության մեջ է եւ մեղադրում է շատ լուրջ հանցագործությունների մեջ, եւ մեկն էլ, այսպես ասած, չի ուզում ընդհանրապես Հայաստան գալ, երևի թե ինչ-որ խնդիրներ ունի իրական աշխարհի եւ իրապա մարմինի ների հետ, համենայն դեպս իրենք անգամ այդ 7 ձայնից, որը ունեն, իսկի չունենել այդ 7 ձայն, 5 ձայն ունեն, այսինքն իրենք անգամ եթե մենք ուզենայինք բոլորս եւ համաձայն լինենք այդ անհավանական ինչ որ պահանջներին, իրենք ուղղակի չէին կարող ապահովել քվեն, որպեսի ընդդիմության տեխնացուն դառնար քաղաքապետ։ Կապված կապված ես մանդատները վայր կդնեին նրանց։ Այդպեսի թողանեին։ Եթե թողանեին, գիտեք, շատ կարևոր է, թողանեին, Ժողովուրդ ջան, թողանեին։ Ամենակարևորը գիտեք ինչն է։ Եվ ես խնդրում եմ մեր երևանցիներին եւ հայաստանցիներին, շատ կարևոր է սա։ Հետևեն մարդկանց ոչ թե խոսքերին, այլ գործողություններին, ով ինչ է անում։ Տարբեր բաներ են ասում, հետո գալիս են, քվորում են ապահովում, ԿՊ-ական տեխնացուն դառնում է քաղաքապետ։ Էլ ինչ ասեն, ինչ ասեն, դա արդեն կարևոր չի։ Ով ինչ է անում։ Եվ ցույց տակ պատասխանել երկրորդ հարցին, արդեն կարծում պարզ էր ամեն ինչ, կապված ավականու նիստերի հետ։ Նախ տեսակ ինչ է կատարվում, այսինքն պայմանները, բայց դա կարևոր չի։ Ինքը ավականին հենց եւ ավականու անդամները, ավականու անդամի գործառույթը 99% այս դահլիճից դուրս է։ Ամբողջ մեծ ծավալի աշխատանք է կատարվում խմբակցության կողմից, որը ուղղակի չեն տեսնում ոչ երևանցիները, ոչ մեկ, որովհետև դա շատ մեծ, այսպես ասած, այսբերգի տակի մասն է։ Այս ավականիստը այսբերգի վերևի մասն է, որը փոքր երևում է։ Եվ այստեղ արդեն ամեն ինչը որոշված, պարզված եւ գալիս է աշխատանքը գնում։ Բնականաբար, որպես թիմի լիդեր, մասնակցում եմ ֆրակցիայի բոլոր նիստերին, բոլոր որոշումներին, բոլոր աշխատանքներին, եւ հաճախ լինում է, որ ուղղակի ֆիզիկա ես չեմ հասցում գալ այս նիստերին, օրինակ անցած անգամ երկու նիստ եղել հերթական, անցած անգամ երկրում չէ, ես անգամ համեցեք եկել եմ, բայց չթողեցին անգամ ելույթս վերջացնել։ Հա, դե դուրս նոր պատասխանեցի երկար։ Հա, այսօր Ավինյանին էի պատասխանում, երբ որ ասում էր թող բարեհաճի գա նիստերին, ձեր ելույթով դուք եկաք պատասխանել Տիգրան Ավինյանին։ Ես ճիշտն ասած այդ մարդը, ես չգիտեմ ինչ ասեմ, ես նախորդ որոշել որ պետքա գամ եւ այս ելույթը տեղի ունենա, մնացածը չգիտեմ ով մեր ինչեր պատասխանում։ Ձեր թիմագիսներն էս հարցը հաճախ տալիս, ասենք որ չեք ներկայանում եւ չեք գալիս, ուզում ենք իմանալ մանդատը վայր դնելու մտադրություն ունեք թե ոչ։ Եթե վայր դնելու մտադրություն ունեի, վայր կդնեի, այսինքն դա պարս պրոցես է, իհարկե։ Ոչ մի խոչընդոտ չկա վայր դնելուն եւ ոչ մի խոչընդոտ չկա պահելուն։ Մի նշանակում է։ Նաեւ հաջող խոսում է ավտոյեր ընտրությունների գնալու մասին։ Կասեք, ինչպես եք դա պատկերացնում, բոյկոտելով, ո՞նց եք դա պատկերացնում։ Չէ, սա շատ կարեւոր է, որ ավտոյեր ընտրությունների գնալու մասին մենք խոսում ենք նախ եւ հետընտրական պրոցեսի ժամանակ, եւ հիմա էլ կառավարումը ակնհայտ տապալված է, անընդհատ պերմանենտ կրիզիսի մեջ է գտնում քաղաքական ավականին, անընդհատ այս ամեն մի նիստ դա մի նոր ներվերի կույտ է, մի նոր բախումներ, նոր խոսակցություններ, որը նորից եմ ասում, ստեղծվել է հենց իշխանության
ոչ պատասխանատու լինելու համար, այսինքն իրենք իրենք հասկանալով որ չեն կարողանալու նորմալ կառավարեն քաղաքը, իշա երևանցիներին, իրենք հիմա կառավարում են քաղաքը, իշա իրենց շատ լավ է, իրենք հիմա ուզում են կառավարումը պահել մինչև 26 թվական, որ 26 թվականը եթե գնանք հերթական ընտրությունների, 26 թվականի լծակները ունենան, դուք տեսաք չէ ընտրությունների ժամանակ ինչ էր կատարում, մանկապարտեզների ամբողջ անձնակազմը իրենց այսպես կոչված միտինգներին էր, դպրոցների անձնակազմը, հոակների անձնակազմը, քաղաքապետարանի անձնակազմը, վարչության պետերը, որոնք այստեղ են որպեսի աշխատեն Երևանցու համար, բուկլետ էին բաժում, ես ճիշտ ինձ համար դա շատ ամոթ է, նույնիսկ ասում եմ որպես Երևանցի ամաչում եմ, որովհետև մենք 18 թվականին բոլորը ժողովրդի հետ միասին հենց այդ երևույթների դեմ ենք պայքարում, հիմա իրանք վերցրել են նույնը, մեկին մեկ անում են, իրանք ՀԿ-ի նույն գործը շարունակողն են, կներեք եթե ինչ-որ մեկին նեղացրեցի, չգիտեմ ՀԿ-ին, ՀԿ-ն կարողա նեղանա, որ իրանց ԿՊ-ի հետ եմ էլի բանանում, համատում կամ հակառակը, ես չգիտեմ այդ հարաբերությունները, բայց եկեք ֆիքսենք, որ իրենց համար կարևոր չի, լավ կլինի, վատ կլինի, դուք տեսնում եք, ես այդ որ ասեցի երեխայիս հետ գնացել, ես ամաչեցի որպես նաև նախին քաղաքապետ, ամաչեցի այդ կնոջ մոտ, որովհետև մարդիկ ասում են մենք տարական այդ աչքը փակելու, այդ բան 100 000 դրամ էր պետք, իրենք ինչ-որ երթնակալություններ են անում, ստեղ խոսքը լավ բյուջեի կամ վատ բյուջեի մասին չի, ասում են հավաքագրում է, իսկ հավաքագրումը մեր գույ քաղաքի հաշվին է արվում, բայց 3 տարի դուք եք ղեկավարել Երևանը, իհարկե, եւ 3 տարի ես ոնց չեմ կարկավարել, չեք տեսա որ հարցեն եմ, եթե քիշեք ես տանձնեցի կառավարումը, աղ դուրս էր եկել իր սահմաններից եւ քիչ-քիչ մոտենում էր մեր բոլորի տներին իր ոտքով, այդքան վատ էր, հիշում եք դա, հիշում եք որ ոչ մի ավտոբուս չկար բացի Չինաստանի հանրապետության նվիրած ավտոբուսներից, ես մանշակագույն երևի թե հիշում եք, բայց 3 տարվա մեջ այդ ահռելի ծավալի աշխատանքը որ արվել է, հիմա կստաց ֆինանսավորեր չէին կարող, բայց հավոք սրտի կարողությունը ոչ մի կոպեկ չի տվել, բայց հենց դա եմ ասում, բայց հենց ինձ հանեցին քաղաքապետի պաշտոնից, մեկ է կարողությունը սկսեց 10 միլիարդով գումար տալ նախընտրական ասֆալտ փրելու համար, անորակ, ոչ հետևողական, խայտառակություն, ես այդքան շատ փոսեր քաղաքում չեմ տեսել երբևիցե, ինչ տեսել եմ ես վերջին 1 տարվա ընթացքում, ես այն ավանում եմ ապրում, այստեղ խոսում են տրանսպորտի մասին 160 000 դրամ են, ասում են պետք է հոսքերը քչացնենք, ուրեմն չեմ չափազանցնում, թաղապետարանից մի 50 մետր են գում ծաղիկների փողոցին ամենանեղային մասը, ավանցները ինձ լավ կհասկանան, հիմա այտենց ուրեմն երևի մետր ու կես մետրանոց երկարությամբ եւ չգիտեմ երևի մի 30-40 սանտիմետր լայնությամբ միած այս երկարավուն փոսեր, ուրեմն այդ փոսի պատճառով ամեն օր ամբողջ ավանը ուղղակի այդ խցանման կատակլիզմի մեջ էր հայտնվում, այդ մի փոսի պատճառով, որովհետև գալիս էին դանդաղեցնում են եւ շատ դանդաղ են ասում որպեսզի մեքենաները չջարդվեն, դա ուղիղ 5 րոպեվա աշխատանք էր, մեր օրոք այդպիսի բան լիներ, կներեք պատասխանատուներին առնվազն շատ խիստ ձևով կզգուշացնեի, եթե ոչ աշխատանքից կազատեի, ուղիղ 3 շաբաթ մենակ ես եմ տեսել, ծրանց հետո էլ այդտեղով 3 շաբաթից հասկացա որ չարժի այդտեղով գնալ, կարելի է ուրիշ տեղով գնալ, մի 2 կիլոմետր ավել գնամ, բայց ավելի շուտ կտուն կհասնեմ, երբ նա